ոլորտում ամենացցուն պրոբլեմը հանքարդյունաբերությունն է։ Հանքարդյունաբերությունը Հայաստանի ավերման գործընթացը սկսել է եւ հիմա շատ ինտենսիվ կերպով շարունակվում է այդ գործընթացը։ Հայաստանում այդ ոլորտը կարելի է բնութագրել որպես հանքահումքային էքսպանսիայի կատարյալ օրինակ։ Եթե մի քիչ խորանաք հասկանաք, թե ինչ որ տեղ ունեցավ Աֆրիկայում դարաշրջին, ինչ որ տեղ ունեցավ այլ չզարգացած երկրներում, այսօր Հայաստանում տեղի ունենում այդ նույն բանը, դա հանքահումքային էքսպանսիա եւ դա հստակ իր բնորոշումով։ Այս ոլորտը Հայաստանում ամբողջովին կոռումպացված է։ Կոռումպացված է, որտեղ մենք իբր ազատականացրել ենք ոլորտը, իբր այդպես ով ասես կարող է գալ հանքի շահագործման իրավունք կնել, բնականաբար ոչ առանց իշխանական այդպես բարեհաճ վերաբերմունքի։ Եվ մի կարևոր բան եմ ուզում նշել այս ոլորտի համար, այս ոլորտը ուրիշ ոլորտների համեմատ միավոր եկամուտը բախշելուց ունի ամենասահմանափակ բախշվածության ձևը, այսինքն եթե ստանում ենք միավոր եկամուտ, եթե տեսեք տուրիզմի գծով Հայաստան գա $100, այդ $100-ը կարող է բախշվի առնվազն մի 80 մարդու, սկսած հաց թուխից, սկսած գարնի գեղարդում կանգնած գյուղացուց, որը չիրեր վաճառում, հյուրանոցի սպասավորից և տուրիստական կազմակերպությունը, այսինքն բախշվածությունը շատ մերձ եկած եկամուտի, իսկ հանքարդյունաբերության գործում դա բոլոր ոլորտներից ամենասահմանափակ բախշվածություն ունի, որը բնականաբար էլի ոլորտը բնութագրման վատ հատկանիշներից է։ Կառավարության ընտրած ուղղությունները հիմնական, ուրեմն գերակա ուղղությունները, մաքուր գյուղատնտեսություն, տուրիզմ, հանքարդյունաբերություն։ Հանքարդյունաբերությունը այն երկուսի հիմքից կտրում է։ Եթե նայեք այն ուսումնասիրությունները, որոնք կան, թե հանքերի շրջակայքում և ոչ միայն, որտեղ հետո դրանք շարունակում են ջրային ռեսուրսներով տարածվել, այն գյուղատնտեսական ապրանքները, որոնք աճեցվում են, ինչքան աղտոտված են ծանր մետաղներով և այլ տոքսիկ նյութերով։ Նույնիսկ հսկա Ռուսաստանը, որից մենք օրինակ ենք վերցնում, ինչ անենք, ինքն էլ ահումքային տնտեսություն, հիմա եթե տեսնեք իր ռազմավարական ծրագրերը, առաջի հիմնական կետը փոխել տնտեսության այդ կառուցվածքը, հումքային տնտեսությունից անցնել արտադրող տնտեսության, չնայած ինքան հսկա տարածք ունի, որ կարող է թույլ տալ, ինչ որտեղ դա գազ ու նավթ, ուրեմն հայթայթի, ինչ որտեղ մարդիկ ապրեն, գյուղատնտեսություն զարգացնեն։ Մենք շատ ենք պայքարում այս ուղությամբ, ցավոք դեռ արդյունքի չեմ կարող ասել, որ արդյունքի ենք հասել։ Եվ ինչ որ զարմանալի է, բայց նույնիսկ դրական երևույթը, որ պետք է դրական օգուտ տա, օրինակ փոքր հեկերը, որոնք ամենտեղ ներկայացվում են որպես այլընտրանքային էներգետիկայի զարգացում, և դա համարվում է դրական երկրի համար, մեզանում բացական է, որովհետև նորմերը չեն պահպանվում, նորմերը ժամանակին սխալ են արվել, արդյունքում մեր գետերը այնպես են տուժում, որ մենք այդ գետերը կորցնում ենք։ Եվ ես կնշեի նաև քաղաքաշինությունը, ցավոք անկախության տարիներին մենք ապացուցեցինք, որ մեր ագահությունը սահման չունի և չի նայում որևէ նորմատիվի, և ամենա ցայտուն դա արտահայտվել է քաղաքաշինության մեջ։ Ինձ որ ասում են, դե ինչ անենք, էկոլոգիան ախր հարուստ երկրի հնարավորություն պիտի երկիրը ունենա, շատ կներեք, ամեն բակ մի հատ մոնստր շենք խցկելը, դա փոք, դա աղքատությունից են գալիս, դա հակառակն է, չէ՞, որ ինչ որ մի խումբ մարդիկ ուզում են շտապ հարստանալ, չնայելով ոչ մի բանի։ Եվ հենց այդ վիճակը, որ երկրում ձևավորվել է, քաղաքաշինության մեջ ցայտուն կերպով քարի մեջ ուղակի ֆիքսվել է։ Ես ինչ եմ ուզում ասեմ, որ համենայն դեպս մեզանում կան դրական նաև բավականին փորձ ձեռք է բերվել
կանաչ տնտեսության ոլորտում տարբեր միջազգային կառույցների աջակցությամբ իրենց շատ շահեկան է փոքր երկրներում աշխատել, որ միանգամից երևա արդյունքը։ Հիմա շատ կարևոր է, որ դա ընդլայնվի, տարածվի, հիմնական զարգացման նպատակների շրջանակներում հույս ունեմ, որ դա կաշխատի։ Բայց ամենակարևորը, դա էկոլոգիական մշակույթի ձևակերպումն է, ձևավորումն է մեզ մոտ, դա էկոլոգիական կրթությունն է, կրթություն հանուն կայուն զարգացման։ Այստեղ մենք զարմանալի երևույթ ունենք, որ մեր գիտության կրթության նախարարությունը կարծես ինչ-որ սկզբունքորեն հակաէկոլոգիական դիրքորոշում ունի, չեմ հասկանում իմաստը ինչ է, բայց ակնհայտ դրսևորումները դրա մասին են խոսում։ Ես հիմա հենց գալիս եմ այն միջոցառումից, որ բնապահպանության նախարարություններ կազմակերպել, նորից հարցրեցի, ինչ եղավ այն հարցը, որ դուք անդադ բարձացրել եք։ Իրենք իրոք բնապահպանության նախարարությունը անդադ հարց է բարձրացրել դպրոցում, բացի դրանից, որ ինտեգրված է էկոլոգիական կրթությունը տարբեր դիսցիպլինների մեջ, նաև ավագ դպրոցում, կամ եթե այլ կերպ գտնեն, առանձին էկոլոգիա առարկա, որը հավաքի է բոլորը մի գիտության մեջ։ Եվ նաև ես հիմա մանկավարժական համալսարանում եմ աշխատում, ամբիոնի վարիչը էկոլոգիայի և կայուն զարգացման, նաև մեր առաջարկով մանկավարժական համալսարանի գիտխորհուրդն էր դիմել։ Անընդհատ մերժում է նախարարությունը, և ոչ միայն մերժում է, ամբողջ աշխարհում, ճիշտ է, այս անգամ ֆակուլտատիվ մենք ծրագիր ենք մշակել էկոլոգիայի կայուն զարգացման նպատակներ, ֆակուլտատիվը հաստատել են, այսինքն դպրոցը կարող է ընտրել, բայց որպես պետական պարտադիր չեն հաստատում։ Ամբողջ աշխարհում հիմա էկոլոգիական ամբիոններ ընդլայնվում են, նոր ամբիոններ են բացվում, ինստիտուտներ են բացվում, որտեղ դուք տեսնում եք, հա, դուք տեսնում եք ինչ է կատարվում, հիմա հասկանում է աշխարհը արդեն, որ այս մոլորակը արդեն մարդկությանը վանում է ուղղակի, որ լրիվ պետք է փոխվի մեր ամբողջ կյանքի բոլոր մեր մոտեցումները, սկզբունքները, արժեհամակարգը, և դա հենց էկոլոգիական կրթությունը պետք է տա, և հետո վերաճի կրթություն հանուն կայուն զարգացման։ Տարածքային կառավարման նախարարությունը մշակել է զարգացում, ուրեմն մարզերի զարգացում, զարմանալի է, բայց Վայոց ձորում չկա ամուսարը, այդ ծրագրում չկա, որ այնտեղ հանքարդյունաբերություն պետք է լինի, իսկ մեր կարծիքով դա մեծ վտանգ է և Սևանի համար, և Ջերմուկի որպես առողջարան, և նաև որպես հանքային ջուր։ Եվ այդ ծրագրերում միակ մարզը, որտեղ գրված է ռիսկերում բարձր մահացություն, դա Լոռինն է։ Միմա հարց տանք, ինչու, ինչ եղավ, ինչ է, Լոռիում ավելի շատ է ծխում, բայց որ նայում ես ամերիկյան համասանի ուսումնասիրությունները, էկոլոգնոսերային կենտրոնի ուսումնասիրությունները, տեսնում ես, թե ինչ է կատարվում Լոռի և Սյունիք, և պարզ է, որ այդպես պետք է լինի։ Մենք Գարինեի հետ շատ վաղուց ենք այդ ոլորտում սկսել աշխատել, դեռ 1978 թվականից, և հիմա մենք տեսնում ենք տարբերությունը, հիմա հասարակական կազմակերպությունները շատ ավելի ուժեղ են, շատ ավելի համարձակ են հանդես գալիս, օրենքներն է փոփոխվում, տեսեք, հիմա հասարակական կազմակերպությունը, հասարակական կազմակերպությունի մասին օրենքի համաձայն, իրավունք ունի դիմել դատարան հանրության շահերը պաշտպանելու համար, իսկ դա մեծ նվաճում է, հիմա մնում է, որ դատարանները լցնեն բողոքներով, մինչև այդ բողոքները չլինեն, մինչև սոս ահազանգ չլինի, առաջ չի գնալ։ Ժամանակին ես, որ աշխատում էի քաղաքապետարանում, ստեղծեցինք էկոլոգիական ոստիկանություն, բայց չստացվեց, որովհետև բուն ոստիկանությունը այնքան դժվար էր տանում, որ իրենից դուրս կա ոստիկանություն, ու ամեն ինչով խանգարում էր, հենց ես դուրս եկա տեղից, այդ հարցը փակվեց, բայց որ այդ տիպի կներես, այդ տիպի երևույթ իրոք պետք է, որովհետև մի կողմից իհարկե էկոլոգիական մշակույթ ձևակերպելը,
Մյուս կողմից հիմա կանգնած էինք այդ միջոցառմանը բնապահպանության նախարարության, տղամարդկանցից մեկը ինձ մոտեցավ, ասեց՝ «Դե նայեք Տիկին Դանելյան, երեք տղամարդ իրար կողքի կանգնած, լսում են, այնտեղ ուրեմն միջոցառում է»։ Երեքն էլ ծխեցին, ծխախոտը գցեցին, ոտքով տրորեցին ու մնաց այդտեղ։ Եկել են բնապահպանության ուրեմն շրջակա միջավայրի օրվա։ Մի կողմից դա, մյուս կողմից իհարկե նաև պետք է խստացնել իրոք վերահսկողությունը։